Ողջույն պահանջատեր հայ ժողովուրդ, ողջույն պահանջատեր հայ երիտասարդություն։ Այո, համախմբվել ենք։ Համախմբվել ենք վերահաստատելու, որ 111 տարի անց արդարությունը եւ արդարադատության համար վառված պայքարի ջահը, վառված պայքարի ջահը թույլ չենք տալու մարել։ Այս երթի առաջին ջահակիրները եղել են Շահան Նաթալին, Արմեն Գարոն, Սողոմոն Թեհլերյանն ու Արամ Երկանյանը, Միսակ Թորլաքյանն ու Արշավիր Շիրակյանը, ովքեր Նեմեսիսի վրիժառու բազուկով մաքրեցին մեր ազգի ճակատից թույլի եւ նվաստի խարանը։ Այսօր մենք պատիվ ունենք կանգնելու այստեղ որպես այդ վրիժառու բազուկների ժառանգորդներ։ Թերթենք պատմության էջերը, թերթենք ազգերի ճակատագրերը եւ կտեսնեք, կտեսնեք, արդյոք կարող եք գտնել մեկ ուրիշ ազգ, ում դեմ գործվել է այս ոճիրը եւ ով ինքն է հենց պատժել դրա համար իրականացնողներին։ Տեսեք, կգտնեք մի ազգ, ում մի հատվածին կոտորել են, իսկ մյուս մասը պայքար է մղել եւ իր ժառանգությունը փրկել, ինչպես Սասունում, Վանում, Զեյթունում, Շապին Գարահիսարում եւ մի շարք այլ հայկական բնակավայրերում։ Սիրելի հայեր, հայոց ցեղասպանությունը լոկ պատմական իրադարձություն չէ։ Այն քաղաքական գործընթաց է, որ թուրքական քաղաքական միտքն ու յաթաղանը ծրագրել եւ իրականացրել է մեր դեմ 1895-96 թվականներից սկսած Համիդյան ջարդերով, ապա շարունակելով Ադանայում եւ ամբողջ Արևմտյան Հայաստանում, Կարսում, Շուշիում եւ Արևելյան Հայաստանի մի շարք այլ շրջաններում եւ շարունակվում է մինչեւ այսօր։ Այս գործընթացը կասեցվել է հայ ժողովրդի կողմից, երբ ոտքի են կանգնել։ Կանգնել եւ պատասխան հարված ենք հասցրել, ինչպես 18 թվականին Սարդարապատում կամ 90-ականներին Արցախում, երբ թուրքական յաթաղանը նորից սկսվեց ճոճվել հայերի դեմ, այս անգամ Բաքվում եւ Սումգայիթում։ Այսօր եւս թշնամու օրակարգը չի փոխվել։ Մեկ հայ այն էլ թանգարանում թողնելու քաղաքական ծրագիրը դեռ թշնամու սեղանին է։ Այն դանդաղ կամ արագ, կոշտ կամ փափուկ ուժով նպատակ ունի խլել մեր ինքնությունը, ոչնչացնել մեր տեսակը, խլել մեր պայքարելու կամքն ու ապա մեր տունը, մեր հայրենիքը։ Չի անցել վերջին էթնիկ զտումից եւ տեղահանումից ընդամենը 3 տարի, բայց մեզ փորձում են համոզել, որ միայն մեր ցանկությամբ կարող ենք փակել այս էջը։ Մեզ ասում են, թե պետք է հաշտվենք թշնամու հետ եւ դառնանք պարզապես հարեւաններ։ Իսկ ինչպես, եթե թշնամին ամեն օր շարունակում է մեր հայրենիքի նկատմամբ իր զավթողական քաղաքականությունը։ Մեզ ասում են, եկեք մոռանանք եղածը։ Իսկ ինչպես մոռանանք, եթե թշնամին ամեն օր քանդելով մեր եկեղեցիները, երեկ Ստեփանակերտում, փորձում է բացել մեր դեռևս չսպիացած վերքերը։ Սիրելի հայ երիտասարդ, այս ցավալի եւ մեր ժողովրդին արյունաքամ անող գործընթացը կանգնեցնելու միակ մեկ ձև կա՝ լինել ուժեղ եւ պատասխան տալ թշնամուն ավելի ուժգին, քան ինքն է փորձում մեզ հարվածել։